Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրս մշակութային մարտաբան Աղաստի Թաթևոսյանն է, ում սիրով ողջունում եմ, պարոն Թաթևոսյան, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում շատ հարցերի թվում նաև անդրադարձավ Երևանի քաղաքապետի ընտրությանը, նշեց, որ այդ ընտրությունը հաղթեց հեղափոխությունը։ Ինչ է ստացվում 2018 թվականի իրադարձություններից 5 տարի անց էլ Հայաստանում հաղթում է հեղափոխությունը եւ ոչ քաղաքականությունը, համեցեք։ Նախ շնորհակալություն այդ հարցի համար, որտեղ շատ կարևոր է իրոք հասկանալ, թե քաղաքի ընտրությունների, հավաքան ընտրությունների պարագայում մենք ինչի հասանք եւ ընդհանրապես ինչ է ցույց տալիս այդ ընտրությունները, այսինքն ինչ տրամադրություններ, ինչ ակնկալիքներ, հենց արտացոլում հենց ընտրությունների արդյունքները։ Խոսել այն մասին, որ ընտրություններում հաղթեց հեղափոխությունը, դա գիտեք շատ ընդհանրական ձևակերպում է։ Դու կարելի է ընդհանրապես հասկանալ կամ շատ մեծ ջանքեր թափել եւ փորձել հասկանալ, թե ինչ է նկատի առնվում այդ արտահայտության տակ։ Միգուցե այդ արտահայտության տակ նկատի առնվում արդեն չափից դուրս ծեծված եւ այսպես ասած շահարկված նախկիններ եւ հեղափոխություն, հա, հեղափոխականներ, այս հակադրությունը, ես նույնիսկ ասեի հակադրամիասնությունը, որտեվ այդ հակադրությունը այնքան միասնական հանդես եկել, որ դարձել է մի ընդհանրություն, չէ՞։ Եվ նույնիսկ մարդիկ դրա շուրջ արդեն տարբեր տեսակի խոսակցություններ ունեն, որ այդ երկու ուժերը կարծեք թե փոխհամաձայնեցված կամ փոխադարձ սիրո, չէ, այսպես մի քիչ բանով հումորով, փոխադարձ սիրով այնքան են տարված, որ երկուսը օգնեն միշտ իրար իշխանության մնալ։ Հասկանալի է, որ մարդիկ չէին ցանկանում, որ այդ նախկիններ կոչվածների ներկայացնելը, այսինքն այդ ռեստավրացիան տեղի ունենալ եւ շատ ցավալի է, որ քաղաքային ընտրությունների ժամանակ մենք նորից կանգնեցինք այդ խնդրի առջեւ։ Ես չէի ասի, որ այդ խնդրի առջեւ մեզ բերեց միայն կառավարող թիմը, բայց այդ խնդրի առջեւ էլի բերեց այդ չարաբաստիկ հակադրամիասնությունը եւ այդ չարաբաստիկ այսպես նախկիններ ներկաներ պայքարը կամ ինչպես այդ ընտրապայքարի մասնակիցներից մեկն է ձևակերպել, չէ, Հայկ Մարությանը սևերի եւ սպիտակների, չէ, ժամանակին ինքը իրեն դրել է սպիտակների ճամբարում, սևերին այս ճամբարում, եւ այս ընտրությունների ժամանակ այդքան էլ լավ պարզ չդարձավ, թե ընդհանրապես, ասենք, հենց օրինակ այդ տեխնացուն իրեն որտեղ է պատկերացնում, ինքը իրեն դնում էր էլի հեղափոխական, չէ, թիմի մեջ, բայց տարանջատում էր հեղափոխական թիմից, ասելով, որ հեղափոխական թիմը հրաժարվել է հեղափոխության գաղափարներից եւ ինքն է այդ գաղափարները իրականացնողը։ Գիտեք, շատ ուրախ կլինեինք մենք Երևանի բնակիչները, եթե օրինակ գոնե մի տեխնացուի, ասենք օրինակ Հայկ Մարությանի բերանից հնչեին այդ այն նպատակները հեղափոխության, որից որ շեղվել է հեղափոխություն եւ ինքը ցանկանում է դա կյանքի կոչել։ Ցավոք սրտի այս ընտրություններում մարդիկ արդեն իսկ տեխնացուների առաջադրման այս բանի տարապատկերի մակարդակում առանձնապես ընտրելու իրենց հնարավորություն չտեսան։ Իրենք չտեսան իրենց ընտրելու հնարավորություն, ինչ-որ հույսերի, ինչ-որ հեռանկարների, որոնք որ կարող էին տեխնացուները առաջադրել մարդկանց, որպես Երևան քաղաքի զարգացման և քաղաքային միջավայրի ձևավորման խնդիրների հետ կապված։ Այդ առումով մարդիկ չտեսան ոչ Հայկ Մարությանի, ոչ Տիգրան Ավինյանի եւ ոչ էլ ասենք օրինակ այդ ռեստավրացիոն ուժերի, հա, այդ այսպես կոչված ինչպես այդ Մայթ Հայաստան, չէ, այդ Թևանյան անվանիքի խմբավորումը, որը որ բոլորիս հայտնի է, որ ներկայացնում է քոչարյանական այդ թևը, հա։ Այնպես որ ասել որ հաղթը հեղափոխությունը պետք է հասկանալ թե ինչ է նշանակում հեղափոխություն ասելով քաղաքային կյանքի Երևան քաղաքի միջավայրի ձևավորման տեսանկյունից, որովհետև գիտեք մենք երբ որ մենք նայում ենք թե ինչ եղավ հեղափոխությունից հետո Երևանի հետ, Երևանի հետ առանձնապես ոչ մի բան տեղի չունեցավ, ինչ որ կատարվում էր Երևանում մինչև հեղափոխությունը, այսինքն այդ վայրի կապիտալիստական կամ մի քիչ ավելի քաղաքակիրթ տերմինով ովքեր որ սիրում են գործածել այդ նեոլիբերալիստական, չնայած այդ նեոլիբերալիզմը շատ վայրի կապիտալիզմի ինչ-որ անհասկանալի անճոռնի ձևով է դրսևորվում, Երևանն այդ մոտեցումն էր, այսինքն քաղաքային տարածքը դիտարկել բացառապես խոշոր գումարներ վաստակելու հնարավորություն եւ նաեւ ինչ որտեղ բյուջեն համալրելու հնարավորություն։ Դա գոյությունն էր հեղափոխությունից առաջ, մենք տեսնում ենք քաղաքի տարածքում հսկայական շինարարություն եւ այսպես ասած բացարձակ անտարբերություն քաղաքային բնակչության կարիքների, պահանջմունքների նկատմամբ։ Դա շարունակվեց Հայկ Մարությանի օրոք հեղափոխությունից հետո, ով որ ինչ որ անհասկանալի հեղափոխական արժեքներից է խոսում, կարծեք թե հեղափոխությունից հետո ինքը չէր բավականին երկարաժամանակ քաղաքապետ եւ ինքը չէր կարող փոխել քաղաքին վերաբերող քաղաքականությունները։ Մենք տեսանք, որ ինչ որ կատարվում էր նախկինում, համարյա թե նույնպես կատարվեց ներկայում։ Դրան գումարվեց քաղաքի կառավարման հետ կապված թափթփվածությունը, փնտրությունը, անկարողությունը, բյուրոկրատական այդ համակարգի հետ կապված կիսաքաոտիկ վիճակները, մինչև որ խելքի եկավ, չէ, ինչ առումով մի փոքր խելքի եկավ, հետո տեղի ունեցան ինչ որ անհասկանալի ներքին բախումներ, դրա մասին ենք նույնպես չիմացանք, չէ, ասենք եթե օրինակ Հայկ Մարությանը խոսում էր հեղափոխական արժեքներից, շատ լավ կլիներ, որ ինքը այն ժամանակ երբ որ գնում էր, չէ՞ որ հեղափոխություն նաև դա բացություն է, չէ՞, հաշվետվողականություն է, հստակ ներկայացում, հստակություն է, չէ՞, ընտրողների առջև հաշվետվողականություն է։ Եվ Հայկ Մարությանը, ով հեռանում էր այդ թիմից, եւ այն թիմը, ում որ ճանապարհում էր Հայկ Մարությանը, պարտավոր էին պահպանել հեղափոխական արժեքները հենց այդտեղ։ Եվ խոսել են խնդիրներից, որոնք որ իրենք ուզում էին ամեն մեկը լուծել, հա, ինչ որ հեղափոխությունը բերել էր քաղաքային, չէ՞, ասենք կյանքի կառավարման հարթություն։ Խոսեին թե ինչու օրինակ Հայկ Մարությանը կարող էր բացեիբաց խոսել թե ինչն էր խանգարում իրեն իրացնել հեղափոխության արժեքները եւ հակառակ թիմը ԽՊՀ-ական այդ թիմը, որը որ Հայկ Մարությանին փնովեց, ինչ որ այսպես արդեն անվստահություն հայտնեց, ինչ որ հրեշային կերպար մոտավորապես դարձրեց, չէ՞, անցանկալի կերպար, լավ չասենք հրեշային չծայրահեղացնենք այսքան։ Հա, անցանկալի կերպա դարձեց այդ մարդուն։ Նաև չասես թե Հայկ Մարությանը ինչով է շեղվել իրենց հեղափոխական արժեքներից, որ իրենք ստիպված էին այդ մարդուն պաշտոնից ազատել, որպեսզի իրենք իրացնեին հեղափոխական արժեքները, չէ՞։ Հիմա այսպես անհասկանալի, անորոշ փակ, խիստ փակ, ներփակ ձևերով իրենք կառավարելով քաղաքը ինչ որ մարտիկ էին փոխում, հետո եկավ մի ժամանակ, որ երկար ժամանակ մենք քաղաքապետ էլ չունեինք, չէ, կարծում թե Տիգրան Ավինյանը քաղաքապետ չեղավ այդպես էլ, բավական երկար ժամանակ ինքը փոխքաղաքապետ էր, եւ հիմա եկել է ինչ որ մի հատ անհասկանալի ընտրություն, որին բնակչության շուրջ 70%-ը չի մասնակցել, քաղաքային բնակչության։ Այսինքն դա արդեն իսկ խոսում է, թե մարդիկ ինչքան են հիասթափվել հենց այդ հեղափոխությունից ու հեղափոխական արժեքներից։ Հասկանում եք, այստեղ կարևոր չի թե ով է հաղթել այս առումով։ Ես հասկանում եմ ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի այդ սիրուն փաթեթավորված տեքստը եթե բացենք ու շատ պարզ առօրյա ժողովրդական մարդկանց խոսակցական լեզվով մեկնաբանենք, դա նշանակում է հետևյալը, որ հաղթեց մեր թիմը եւ իշխանության չեկավ այն թիմը, ով որ կարող է եւ Հայաստանը տաներ ռուսական, այսպես ասած, բանը, կիսագաղութային ճանապարհով, չէ, որովհետև այսօր Հայաստանը գտնվում է այդ ծանր արտաքին քաղաքական մարտահրավերների առջև, որի կարևոր բաներից մեկն էլ բաղադրիչներից մեկն էլ դա Ռուսաստանի, այսպես ասած, նեոգաղութատիրական ազդեցության հաստատումն է Հայաստանի վրա։ Ինքը նկատն է, որ մենք կարողացանք թույլ չտալ իշխանության կան այն ուժերին, ովքեր որ կարող էին Հայաստանը տանել ցնցումների եւ վերջին հաշվով Հայաստանում տանել իշխանափոխության եւ Հայաստանում եւ Հայաստանը վերածել հենց այդ ռուսական կիսագաղութային ինչ որ մի տարածքի։ Հա, որտեւ ցավոք սրտի ես էլի եմ ասում քաղաքապետի ավականու ընտրություններում այսպես ասած քաղաքապետի տեխնացուները ովքեր պոտենցիալ տեխնացուները հենց այդ մարտը Թևանյան Անրանիկը չէ ինքը բացայբաց ասաց որ իրեն չեն հետաքրքրում քաղաքի հետ կապված խնդիրները ըստ էության ինքը եկել է իշխանապողություն անելու այսինքն գիտեք ինչ անդադ արդեն չես էլ հասկանում մարդկանց այդ որ խոսում ես, մարդիկ չեն էլ հասկան ովում համար է խաղում։ Իրոք սա այնպիսի մի բան է, ուղերձ է մարդկանց, որ գիտեք ինչ լավ կլինի ամեն ինչ անեք, որպեսզի Ավինյանը դառնա քաղաքապետ, որ այդ չարիքից հանկարծ փրկվեք, հա։ Եվ եթե թարգմանում ենք Նիկոլ Փաշինյանի արտահայտությունը, ընդհանրապես սա է դա նշանակում, բայց սա չի նշանակում իրականում Եվ հասկանալի չի իրոք, ինչ է այդ դեպքում հեղափոխական արժեքներ եւ հեղափոխություն Երևան քաղաքի կյանքի մակարդակում։ Ես դա կհասկանայի, որ իրոք քաղաքը դառնա մարդակենտրոն կառավարման սկզբունքով կառավարվող մի համայնք, մեծ համայնք կամ թաղային համայնքների ամբողջություն։ Ես այդ կհասկանայի, որ մարդիկ ունենային ծրագիր Երևանի իրենց կառավարումը Այնպես տանեմ, որ քաղաքում հաճելի լինի մարդուն ապրելը։ Քաղաքը ծառայի առանձին վեստած քաղաքացուն, այլ ոչ թե ինչ որ փողատերերի, որոնք տարբեր թելերով կապված են արդեն այսօրվա նաև իշխանությունների հետ։ Նախկինում կապված էին տարբեր թելերով եւ տարբեր ձևերով նախկին իշխանությունների հետ։ Այսօր արդեն խոսակցություններ են պատտվում, որ այդ թելերը արդեն վերա, այսպես ասած, ուղղորդվել են, հա։ Եվ մարդիկ խոսում են տարբեր տեսակի այսպես կոչված ատկատային հարաբերությունների մասին քաղաքային այս շինարարությունների եւ այլ, հա։ Ես շատ կուզեի, որ այդ հեղափոխությունը վերաբերվեր քաղաքի էկոլոգիական խնդիրներին, որտեղ մենք ուզում ենք ապրել հեղափոխությունը, իրոք մենք ուզենք հեղափոխությունը արտացոլվեր քաղաքի կյանքում եւ մենք ապրենք քաղաքակիրթ միջավայրում։ Ասենք օրինակ ամեն օր մենք դուրս չգայինք փողոց եւ փողոցում չտեսնեինք այդ թափթփված քաղաքը։ Հեղափոխությունից հետո քաղաքը շարունակում է մնալ կեղտոտ, փնթի, թափթփված, տգեղ, տհաճ մի միջավայր։ Դուրս ես գալիս կենտրոնով նույնիսկ քայլում ես, փոշին մի թեթև քամուց փոշին լցվում է կոկորտը, այդ չորացած տերևների, որ անդադ քաղաքում այդ կեղտը, որ անդադ այսպես քամին տանում բերում է, այնպես տպավորություն է, որ այդ մարդիկ, ովքեր որ խոսում են այդպես հեղափոխական ինչ որ բաներից, իրանք չեն տեսնում քաղաքը եւ չեն քայլում քաղաքում։ Այստեղ կարելի է ընդհանրել, որ հասարակության այս դեպքում Երևանի քաղաքի բնակիչների մեծ մասին էլ չի հետաքրքրում Երևան քաղաքի խնդիրները, այլ հանկարծ նախկինները չգան Ես չի ասի մեծ մասին, ինչի իմավրա մենք պետք է պնդենք, որ մեծ մասին տեսեք, ասենք պարզապես մեծ մասը ընտրության տարբերակ չտեսավ։ Երբ որ մարդկանց ընտրության հնարավորություն չի տրվում։ Ընկնելի գալիս ենք սևերին եւ սպիտակներին։ Չէ, տեսեք ովքեր կային, չէ։ Հիմա ամենա, այսպես ասած, եթե էլի մարդիկ չարիքի փոքրագույնի ու չարիքի միջև պետք է ընտրեին կամ երկու տարբեր չարիքների, հա, այսպես ասենք նաև, որտեղ ոմանց գնահատականով մի քանի տարբեր չարիքներ էին, չարիքի փոքրագույն չկար պարզապես, դրա համար էլ երբ որ մարդիկ տեսան մի քանի տարբեր չարիքներ, պարզապես չուզեցին այս անգամ էլ գնալ ու ընտրել մի որևէ չարիք, հա, ստացվեց այն, ոնց որ ասում են, ինչ որ ստացվեց եւ մենք ստիպված ենք այս խայտարակությունը ինչ որ ձեր մեկնաբանել։ Իսկ ինչի համար ենք մենք կանգնել այս խայտարակության առջև, որովհետև ելի եմ ասում, նրանք ովքեր ի պաշտոնե կոչված էին հեղափոխական, այսպես ասած, վերափոխումներ իրականացնել Հայաստանում, առաջին հերթին դա Երևան քաղաքի մակարդակով դա պետք է տեսանել լինի հենց Երևանում եւ առաջին հերթին դա պետք է իր առօրյա կյանքում տեսնել եւ զգալ Երևանի քաղաքացին։ Իսկ մենք դա չենք տեսնում։ Հա մենք շարունակում ենք շնչել այդ հայտարարակ կեղտոտ օդը քաղաքի, շարունակում ենք շնչել այդ կողքի փոշիները, որը գալիս են տարբեր տեսակի բաց հանքերից, որոնք ոչ չեն կարգավորվում, որը գալիս է հայտարարակ հետամնաց ձևով արվող նախնադարյան, ասենք, մոտեցումներով արվող շինարարությունից, որի այդ փոշին մի թեթև քամուց այդ շինարարության փոշին դուրս է գալիս եւ լցվում է քաղաք եւ խեղդում է մարդկանց պարզապես, քաղաքի այդպես էլ անհասկանալի չկառավարվող երթևեկությունից, մենք չենք տեսնում, ասենք, քաղաքային ճանապարհաշինության ինչ որ իդեաներ, որոնք որ կարող են փոխել քաղաքային այս երթևեկության վիճակը, մենք չենք տեսնում կանաչ տարածքների բազմացման, զարգացման հետ կապված կոնկրետ քայլեր, ինչ հեղափոխական թիմը եկել է իշխանության, խոսում են ինչ-որ ծառատունկերի, չէ, մենք 5 տարի է լսում ենք, որ այս մոնումենտ տանող այդ հատվածում պետք է անտառ լինի, ուր է այդ անտառը, ասենք, ինչ-որ օդային խոսակցություններ են, հասկանում եք, ամեն տեղ, եւ այդ բանը եւ Սարալանջում եւ Եռաբլուրում եւ Ծիծեռնակաբերդին հարակից տարածքում անտառներ հիմնվեցին։ Դե գնանք եւ ես ապրում Ծիծեռնակաբերդին հարակից տարածքում 3 տարում այդ ծառերը պետք է ինչ որ կյանքի նշույլներ ցուցաբերեին։ Գնանք եւ տեսնենք այդ անտառը։ Ես այնտեղ եմ ապրում։ Ծառատունկ տեղի ունեցավ այս գարնանը նաեւ նախորդ աշնանը։ Դե ուր է այդ ծառատունկի հետևանքները, հա, մենք չենք տեսնում։ Ես կոնկրետ այդ տարածքում եմ ապրում, գնանք եւ ցույց տվեք ինձ այդ կանաչող ծառերը, միգուցե ծառերը տնկվել են, այն սովետական շաբաթօրյակների ոգով, բայց ծառերը տնկելուց հետո դրանց խնամել է պետք, պետք է դրանք դառնան տեսանելի մարդկանց համար, հասկանում եք, այսինքն մենք ոչինչ, իրականում ես որպես երևանցի ոչ մի փոփոխություն Երևանում չեմ տեսնում, բացի մի տասած այդ մեն ավտոբուսները, որոնք որ քաղաքակրթության, այսպես ասած, բաներ են, փոշիներ են, հա, ամբողջ քաղաքում, լավ իմաստով փոշիներ։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք հեղափոխությունից, մենք ակնկալում ենք, որ հեղափոխությունը պետք է քաղաքակրթության բաղադրիչը մեր կյանքում շատացներ։ Այսինքն, քաղաքակրթությունը պետք է տեսանելի դառնա մեր կյանքում։ Բայց քաղաքակրթությունը մեր կյանքում տեսանելի չի Երևան քաղաքի մակարդակում։ Ես ասում եմ, ընդամենը մի 10-15 ավտոբուսից ենք ում, ոչ մի բան էլ չկա Երևան տեսանելի։ Մենք ինչու չենք կարողանում մեզ կողքից նայել, մեր թերացումներին, սխալներին, դրանք հղկել, շտկել, կարգավորել, սա ևս ավանդական մտածողության խնդիրը չի այնքան, որքան որ կառավարման խնդիրը։ Նայեք, հեղափոխություն դա պետք է նշանակել նաև մասնակցային կառավարում։ Այսինքն մասնակցային կառավարումը դա այն կառավարման ձևն է, երբ որ քաղաքում եթե պետք է ինչ-որ որոշումներ կայացվեն, հա, ասենք նման, օրինակ դալմային հարող այդ տարածքը ամբողջովին բետոնապատ տարածք է դառնում, չէ՞, դա էլ սկսեց այս հեղափոխությունից հետո այդ տեղի շենքերը։ Միգուցե դրանց պլանավորումը ավելի վաղ էր արված, բայց կարևոր չի, ասենք, իմ համար որպես երևանցի եւ հասարակ քաղաքացի ես տեսնում եմ, որ այդ բետոնապատումը քաղաքի շարունակվում է։ Շարունակվում է այն տարածքներում, որտեղ որ ես տեսել եմ, որ եղել են ծառեր։ Հա, այգիներ են եղել։ Ես ինքս այդ դալմայի այգիները հիշում եմ, հա, շատ լավ։ Երբ որ սկսեցին սկզբից այդ դալմայի բանը, տոնավաճառի այդ հսկայական շենքը կանդեցին եւ ավիրեցին, հետո սկսեցին տեղի այդ թաղամասը, չէ՞, կառուցել։ Հիմա ասենք ես ուզում եմ ասել, որ գիտեք ինչ, երբ որ մենք խոսում ենք քաղաքակրթությունից, երբ որ մենք խոսում ենք հեղափոխությունից, պետք չի ամեն ինչ մարդկանց ինչ որ մտածողության եւ մենտալիտետի վրա բարդել։ Ամենակարևոր բանը, ես էլ եմ ասում, դա մասնակցային կառավարումն է։ ցանկացած գործողություն, ցանկացած ծրագիր, ցանկացած շինարարություն, խոշոր տեսակի, որը կապված է քաղաքում էկոլոգիական պատկերի փոփոխության, քաղաքային լանդշաֆտի, քաղաքային միջավայրի փոփոխության հետ, դրանք պետք է դրվեն բաց քննարկումների, դրանք պետք է տարբեր տեսակի հասարակական կազմակերպությունների միջոցով պատվիրակվեն, որպեսզի այդ խնդիրը իրազեկվի, Informația martic stanan, când narcumnele linen, martic tanidenț hamazainiciune, martic tanidenț motețunere, martic tanidenț patkedațunere, te inșpisine nec patkedațunidenț cavacă. Ev de la himan vrea nori de canați ca arhavarne. Ascunec. Inșor, kisat prat elementele dnel masnacțain ca arhavarman. Paiți asenc de arjec, nergravum e masnacțiun ceapa over ca caținerii. Որոնք որպեսզի իրենք մասնակցեն իրենց կյանքին վերաբերող հարցերի քննարկման եւ որոշումների կայացմանը, դա շատ ձևական երևույթ է եւ այդ ձևականությունն է, որ շատերի մոտ առաջացնում է հիասթափություն, հա, հիասթափություն այդ հեղափոխականությունից, հեղափոխական թիմից, հեղափոխական արժեքների արդեն ձևական հնչեղությունից, որտեղ մարդիկ ուզում են դրանց տակ շատ կոնկրետություն տեսնել, հա. Էլ եմ ասում, միգուցե չարիքի փոքրագույնն այն էր, որ տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, հա, մենք չունեցանք այնպիսի քաղաքապետ, որը խոստանում էր քաղաքը վերածել քաոտիկ, այսպես ասած, բողոքների տարածքի, մարդկանց կյանքը փչացնել առանց էտելես խառը վիճակում, չէ, ավելի քաոսը մեծացնել։ Միգուցե ասենք, հա, գնանք աղոթենք, ասենք փառք Աստծո, որ այդ չարիքից պրծանք եւ այդ չարիքի միուսը ինչ որ այդ չարիքը չի, պայմանականորեն անվանենք հեղափոխություն։ Եվ դրանով մեզ բավարարված զգանք, ուրախանանք ու շարունակենք ուրախ ու երջանիկ ապրել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի մշակութային մարդաբան Աղասի Թաթևոսյանի հետ, հետևեք մեր աշխատանքին առայժմ։